Ամերիկայում մեկնարկել է Հանրապետական կուսակցության ազգային համագումարը, որի առաջին օրը լի է եղել Ամերիկայի ապագայի մասին մռայլ նախազգուշացումներով և որի մասնակիցները պնդել են, որ երկիրը սոցիալիզմից, տնտեսական փլուզումից, բռնությունից և անարխիայից փրկելու միակ ճանապարհը Դոնալդ Թրամփի վերընտրությունն է։ Թեև երեկոյի թեման կոչվում էր «Ավետյաց երկիր», ելույթի մասնակիցները ներկայացնում էին գրեթե ապոկալիպտիկ տեսլականներ այն մասին, թե ինչ վտանգ կարող է սպառնալ նոյեմբերյան ընտրություններում Թրամփի պարտության դեպքում։ «Նրանք կզինաթափեն մեզ, կդատարկեն բանտերը, ձեզ կփակեն ձեր տանը և MS-13 միջազգային հանցավոր խմբավորմանը կհրավիրեն ձեր հարևանությամբ ապրելու», ասել է Ֆլորիդայից կոնգրեսական Մեթ Գայեցը դեմոկրատների մասին իր ելույթում։ Մակում նախկին մշտական ներկայացուցիչ Նիկի Հեյլին, առաջիկա նախագահական ընտրություններում գործող նախագահ Դոնալդ Թրամփի մրցակից Ջոզեֆ Բայդենին մեղադրել է սոցիալիզմի հանդեպ համակրանք տածելու համար և նրան համարում է ամենահարմար թեկնածուն այնպիսի երկրների համար, ինչպիսիք են Իրանը և Չինաստանը։ Մյուս խոսնակները նախագահին բնութագրել են որպես «կարեկից մարդ», որն իր առաջին պաշտոնավարման ընթացքում հաջողության է հասել արմատական դեմոկրատների և լրատվամիջոցների առջև, որոնք մշտապես արգելափակում են նախագահի նախաձեռնությունները։ Համագումարի ժամանակ ցուցադրվել է տեսանյութ, որտեղ պատկերվել է, թե ինչպես է Թրամփը հաղթահարում կորոնավիրուսի համավարակը, մինչդեռ Սպիտակ տան ներկայիս նախագահը կորոնավիրուսի դեմ պայքարի մարտավարության համար բազմիցս հայտնվել է քննադատությունների թիրախում։ Հանրապետականներն իրենց համագումարի առաջին օրը նաև քննադատություններ են հնչեցրել դեմոկրատական կուսակցությունից նախագահի թեկնածու Ջո Բայդենը և փոխնախագահի թեկնածու Քեմլա Հերիսի հասցեին։ Ջո Բայդենը և արմատական ձախերն այժմ հանդես են գալիս մեր խոսքի ազատության դեմ և ցանկանում են վախեցնել մեզ, հնազանդեցնելու նպատակով, իր ելույթում հայտարարել է Թրամփի որդին։ Հիշեցնենք, որ նախագահական ընտրությունները տեղի կունենան այս տարվա նոյեմբերի 3-ին։